Ֆորտունայի եթերում լրատվության ժամը, ես Անահիտ Կարապետյան եմ, բարև ձեզ։ Արդյունահանող ճյուղերի թափանցիկություն նախաձեռնության ներդրման վերաբերյալ հանդիպում քննարկում էր այսօր Լոռու մարզպետանում, որին մասնակցում էին տարածքային կառավարման և զարգացման ֆինանսների նախարարների տեղակալները, մի շարք շահագրգիր ներկայացուցիչներ տարբեր կառույցներից։ Մանրամասները մեր առաջին տեսանյութում։ ԱՄՆ-միջազգային զարգացման հանքարդյունաբերության ոլորտի թափանցիկության բարելավում ծրագրի աջակցությամբ Լոռու մարզպետանում կայացավ արդյունահանող ճյուղերի թափանցիկության նախաձեռնության ներդրման վերաբերյալ հանդիպում քննարկում։ Ներկաներին նախ ողջունեց փող մարզպետ Դարփինյանն ու ակտիվ քննարկելու և հարցեր բարձրացնելու կոչ արեց։ Հանդիպմանը Հայաստանի Հանրապետության կառավարության արդյունահանող ճյուղերի թափանցիկության նախաձեռնության պատասխանատուները, բազմաշահառու խմբի կառավարության արդյունահանող կազմակերպությունները և քաղաքացիական հասարակությունը ներկայացնող անդամները մարզի բնակչությանը, հասարակական կազմակերպություններին, տեղական ինքնակառավարման մարմինների, հանքարդյունաբերող կազմակերպությունների ներկայացուցիչներին ներկայացրին նախաձեռնության նեությունը։ Նախաձեռնության հենց կարևորագույն նպատակը և կոչը հենց դրան մեկանում, որ Հայաստանի Հանրապետությունը ևս ուզում է անդամակցել այդ 51 երկրներից մեկը լինել, որը որ հայտարարում է իր աշխարհի, որ արդյունահանող ճյուղերում տեղի ունեցող բոլոր գործընթացները Հայաստանի Հանրապետությունը քաղ հասարակության, արդյունահանողների և կառավարության միասնական ջանքերով, բազմաշահառու խմբի ֆորմատով ցանկություն ունի հասանելի դարձնել բոլորին, այսինքն թափանցիկ գործելու, թափանցիկ աշխատելու և ընդհանրապես թե եկամուտների, թե ծախսերի, թե սոցիալական ծրագրերի, ընդհանրապես արդյունահանող ճյուղերի բնական պաշարների արդյունքի բաշխման գործընթացի թափանցիկության ջատագովն է այսօր բազմաշահառու խմբի ֆորմատով։ Ըստ էության սա է նախաձեռնության հիմնական նպատակը։ Նախաձեռնության գործողությունների ծրագիրը քննարկվեց, դրա ներդրումից ակնկալվող արդյունքներին էլ անդրադարձ կատարվեց, որից հետո նաև հանդիպման մասնակիցներին հետաքրքրող հարցերը քննարկվեցին։ Մասնակիցները կլինեն թե քաղ հասարակության ներկայացուցիչներ, թե ազդագիր համայնքների համայնքապետեր և թե արդյունահանող կազմակերպություններ, որոնք փաստորեն այս հաջորդ 1.5-2.5 տարվա ընթացքում, որի ժամանակ Հայաստանը պետք է փորձի համապատասխանել EAT-ի ստանդարտին, իրենք պետք է ներգրաված լինեն։ 2017 թվականի մարտի 9-ին Կոլումբիայի մայրաքաղաք Բոգոտայում կայացած արդյունահանող ճյուղերի թափանցիկության նախաձեռնության խորհուրդը հաստատել է Հայաստանի արդյունահանող ճյուղերի թափանցիկության նախաձեռնության թեկնածության հայտը և Հայաստանի Հանրապետությանը շնորհվել է նախաձեռնության թեկնածու երկրի կարգավիճակ։ Այսպիսով Հայաստանը դառնում է 51-րդ երկիրը, որը ներդնում է արդյունահանող ճյուղերի թափանցիկության նախաձեռնության ստանդարտը։ Բնական պաշարների արդյունահանման լավ կառավարումը կարող է նպաստավոր լինել երկրի քաղաքացիների համար և այս նախաձեռնությունը համապատասխան գործիք է նպատակին հասնելու ճանապարհին, ասում են բանախոսները։ Նախաձեռնության շնորհիվ հսկական ծավալի տեղեկատվությունը հասանելի կդառնա բոլոր շահառուների համար, իսկ գործընթացի ամենաարժեքավոր տեսանկյունն էլ այն է, որ բազմաշահագրգիռ կողմերի կայուն ներգրավումը կամրապնդի փոխվստահությունն ու համագործակցությունը բոլոր ներգրաված կողմերի միջև, վստահեցնում են ծրագրի ներկայացուցիչները։ Սկզբնական շրջանում նախաձեռնությունն ընդգրկելու է Հայաստանի մետաղական հանքարդյունաբերությունը, իսկ Լոռին առաջին մարզն է, որտեղ ներկայացվում է արդյունահանող ճյուղերի թափանցիկության նախաձեռնության ծրագրերն ու անելիքները։ Հաջորդը լինելու է Սյունիքը արդեն ամսվա երկրորդ կեսին։ Երկիրը պետք է պատրաստի զեկույց, EAT-ի զեկույց հետևյալ երկրի, որտեղ բացահայտվելու են մի կողմից, թե ինչ գումարներ են վճարվել արդյունահանող ճյուղերի կազմակերպությունների կողմից պետությանը, և պետությունը իր կողմից նմանատիպ ինֆորմացիա նույնպես պետք է բացահայտի, և արդեն անկախ ադմինիստրատորի կազմակերպության կողմից այդ ամենը համադրվում է զեկույցում։ Ինչու ենք կազմակերպում մարզային հանդիպումներ, կարծում եմ սա կարևորագույն փուլն է այս ամբողջ նախաձեռնության, քանի որ անգամ եթե ամեն ինչ շատ լավ անցնի և ստանդարտին համապատասխանող երկեր ճանաչվենք, զեկույցը համապարփակ այդ ինֆորմացիան մեկտեղ հրապարակվի, դա այդքան էլ արդյունավետ չի լինի, եթե դա հետագայում չկիրառվի, այսինքն բնակչությունը դրանից հնարավորինս առավելագույն օգուտները պետք է քաղի, պետք է քննարկումներ առաջացնի, բացահայտված թերությունների պահանջատեր լինի, փորձի կարգավորել, որովհետև զեկույցում ոչ միայն ֆինանսական ինֆորմացիա է բացահայտվում ամբողջական մեկտեղված, այլ նաև բազմաթիվ այլ ասպեկտներ, օրինակ նաև վարչապետի որոշմամբ ստեղծվել է նաև բազմաշահառու խումբ, որը կառավարելու և վերահսկելու է Հայաստանում այս նախաձեռնության ներդրման գործընթացը։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։
Շառնակում ենք թողարկումը մարզերից ներդրումային ծրագրերի հոսքը, կառավարություն շառնակվում է տնտեսական զարգացման և ներդրումների նախարությունում 80-ից ավելի ծրագրեր քննարկվել են։ Նույնքան ծրագիր էլ հերթի մեջ է հավանության արժանացած ծրագրերից մեկը Լորեցի ֆերմերի բիզնես նախագիծն է, իմ գործընկեր Գոհար Մովսիսյանն է մանրամասնում։ Տնտեսական զարգացման և ներդրումների նախարարությունը 8 մարզից 81 ծրագիր է ստացել, 11-ն արդեն ընթացքի մեջ են։ Բոլոր փուլերն անցնելուց հետո Վաճակամ Բաղդասարյանն առաջիններից է, որ 35 միլիոն դրամ վարկ է ստանում մսամթերքի և կաթնամթերքի արտադրությունն ընդլայնելու համար։ Լոռու մարզի ամրակից գյուղի բնակիչ Վաճակամ Բաղդասարյանը հիմնականում զբաղվում է գյուղատնտեսությամբ։ Ասում է, տեղանքն ու բնությունը բարենպաստ են, Շվեյցարիային ոչնչով չեն զիջում։ Տարիներ առաջ հիմնած ֆերման մսամթերքի և կաթնամթերքի արտադրությանն է ծառայում։ Արտադրանքն անարատ է, արտադրամասի ներուժը մեծ, ուստի արտադրությունն ընդլայնելու նպատակ ունի։ Հիմնականում մենք վաճառել ենք Երևան քաղաքում, ու միշտ դրա պահանջարկը եղել է։ Ուղղակի փոքր քանակ ենք ունեցել, դրա համար մենք շատ չենք ընդնայվել։ Մեր նպատակը, ուրեմն, աշխատացնենք բաների արտադրամասը մեր, որի արտադրողականությունը օրական 1 տոննա է։ Արտադրվում է շատ բարձր որակի պանիր, անարատ կաթից, մեր հսկողության տակ է ամեն ինչ, շատ համով, որակով լավ պաներ ենք արտադրում։ Ֆերմերի նպատակն է ավելացնել նաև անասնագլխականակը, առաջիկայում ձեռք կբերեն մոտ 200 ցլիկ մսամթերքի բարձր որակ ստանալու համար։ Նպատակն իրագործելու առաջին քայլերն արդեն արված են, գյուղապետի հետ կազմած ներդրումային ծրագիրը ներկայացրել են կառավարությանը։ Մսամթերքի և կաթի արտադրության բիզնես ծրագիրը արժանացել է գործադիրի հավանությանը։ Վարչապետի հետ հանդիպմանը ևս ծրագիրը դրական է գնահատվել ու արդեն իսկ ֆինանսավորվել։ Ծրագրի երկու փուլից առաջինն արդեն իրագործվել է, երկրորդն էլ ընթացքի մեջ է։ Վաճակամ Բաղդասարյանը վստահ է, ծրագիրը կնպաստի ոչ միայն բարձրորակ արտադրանքի, այլև աշխատատեղերի ավելացմանը։ Միջև ես ունեցել ենք 30 գլուխկով, ընդամենը 30 ցուլիկ, բայց հիմա գնել ենք արդեն 46 կով ծրագրի առաջին փուլով, ավելացրել ենք կովերի գլխականակը, հիմա ծրագրի մեջ կա նաև 120 գլուխ խոզեր և 180-200 գլուխ ցուլիկներ, դա արդեն երկրորդ փուլում կանենք։ Ու մի ամսվա ընթացքում, երկու ամսվա ընթացքում դրանք ձեռք կբերենք, 35 միլիոն դրամ մեզ գումարային տեսքով աջակցություն են ցույց տվել, իհարկե դա վարկի տեսքով, բայց բանկերից, մյուս բանկերից և տոկոսներով տարբերվում և շատ հարցերով։ Շատ հարմար է մեզ դա, մենք շատ շնորհակալ ենք այդ աջակցության համար և հույս ունենք, որ այդ աջակցությունը կլինի շարունակական, մենք էլ ինչ հնարավոր է մեր կողմից կանենք, ուզում ենք մեր տնտեսությունը ընդլայնենք, մեծացնենք, աշխատատեղեր ստեղծենք։ Վարկավորման շնորհիվ Վաճակամ Բաղդասարյանի ֆերմայի 5 աշխատատեղին կգումարվի նվազագույնը ևս 7 աշխատատեղ։ Հերահար նպատակ կա կառուցել սպանդանոց և մսի վերամշակման արտադրամաս։ Գոհար Մովսիսյան, Արեն Ավակյան, Մոլորակ։ Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցում մատուցվել է Սուրբ Պատարագ թեմակալ առաջնորդի ձեռամբ, որին էլ հաջորդել է ոտնլվայի արաղությունը։ Մանրամասներն առաջարկվող տեսանյութում։ Ապրիլի 13-ին Վանաձորի առաջնորդանի Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցում մատուցվեց Սուրբ Պատարագ ձեռամբ թեմակալ առաջնորդ Տեր-Սեպու արքեպիսկոպոս Չուլջյանի։ Ավագ հինգշաբթի օրը պատկերն է առաջնության 5-րդ օրվա, երբ արարիչը ստեղծեց ձկներին ու թռչուններին։ Ավագ հինգշաբթին ունի իր արարողակարգերը, պատարագից հետո կատարվում է ոտնլվայի արարողություն։ Քրիստոսը վերջին ընթրիքից հետո ցուցաբերելով ճշմարիտ հեզության ու խոնարհության օրինակ լվանում է իր աշակերտների ոտքերը։ Այդպես էլ տիրոջ այս օրինակով առաջնորդանիս եկեղեցում թեմի առաջնորդը եկեղեցու խորանին ծնկաչոք լված 12 մանուկների կամ եկեղեցու սպասավորների ոտքերը և օծեց օշնված յուղով։
Ավակին շաբթի օրը տերը գալիս է Վերնատուն, որը եկեղեցու օրինակն է, այնտեղ ուտում զատկական գառը լվանում է իր աշակերտների ոտքերը, նրանց հաղորդ դարձնում իր մարմնին ու արյանը, այսպիսով հաստատելով Սուրբ Պատարագի խորհուրդը։ Իսկ գիշերը ելնում է Ձիթենյաց լեռ, իր աստվածային գլուխը գետին խոնարելով աղոթում հորը և ապա ձերբակալվում։ Տերը նախ լված աշակերտների ոտքերը ապա տվեց իր մարմինն ու արյունը, կամենալով նախ սրբել նրանց ադամական մեղքից և հետո տալ Սուրբ խորհուրդը։ Ավակին շաբթի օրը, երբ Տերը Վերնատանը նստեց իր աշակերտների հետ, խորհրդանշում է Քրիստոսի իր փառքի աթոռին նստելն իր 12 աշակերտների հետ։ Դուք գիտեք, որ մենք մեծ փառքի ընթացքի մեջ ենք, և այս շաբաթը կոչվում է ավակ շաբաթ։ Եվ ավակ շաբաթվա այս 5 շաբթի օրը կամ 5 շաբթի օրվա համար մեր Տերը պատրաստեց, որ մենք վերջին ընթրիքի հիշատակության նվիրված պատարագ մատուցենք առավոտյան։ Եվ այդպես էլ եղավ, մենք մատուցեցինք Սուրբ և անմահ պատարագ։ Այդ պատարագը հիմնել է մեր Տերը, մեր Քրտիչը, երբ նա Վերնատանը իր աշակերտների առաքյալների հետ համախմբվել է, վերջին ընթրիքն էր կատարվում իր սիրելի աշակերտների, երկրային կյանքում ինքը բազմաթիվ հանդիպումներ էր ունեցել իր առաքյալների հետ, ժողովրդի հետ, հոց բազմությունների հետ, քանդվել էր նրանց, շարունակ հրաշքներ էր գործել։ Եվ սակայն եկել էր մի ժամանակը հատված, որ կոչվում է այդ օրը վերջին ընթրիք։ Իր կյանքի և նրան կյանքի վերջին օրերի վերջին ընթրիքն է, որ անցկացնում է իր աշակերտների հետ։ Եվ այդ ընթրիքի ժամանակը հաստատեց, ինչպես ասացի, Սուրբ Պատարագի խորհուրդը, և ասեց իր աշակերտներին, որ այս կատարի իմ հիշատակի համար օրհնեց հավասար բաժանեց աշակերտներին, օրհնեց գինին և դարձյալ բաժանեց իր աշակերտներին, իբրև իր մարմինը, իբրև իր արյունը։ Այդ կերպ հաստատվեց սրբազան հաղորդության սկիզբը, և մենք այդ օրը նաև ականատես ենք լինում, ընթերցելով ավետարանը, թե ինչպես Հիսուս վեր կացավ Սևանից, ծնկի իջավ, սրբի չկապեց մեջքին, և մենք արդեն իր աշակերտների ոտքերը լվաց։ Եվ երբ աշակերտները իրար մեջ միջամանում են, ով է ավագը, ով է կրտսերը, ով է մեծը, ով է փոքրը, նա ծնկի իջավ և օրինակ ցույց տվեց, օրինակ, կենդանի օրինակ, Աստված որդին, աշխարհի Փրկիչը, Հիսուս ծնկի իջավ իր աշակերտների առջև, անմահը, աստվածայինը, մահկանացուների առջև ծնկի իջավ։ Եվ երբ լվաց բոլորի ոտքերը, նա այս պատվիրեց, գիտեք, թե այդ ինչ արեց ձեզ, դուք ինձ վարդապետ և դեր եք կոչում, և լավ եք անում, քանի որ իսկապես հետ, իսկ արդ, եթե ես հերս և վարդապետս լվաց ձեր ոտքերը, դուք է պարտավորեք միմյանց ոտքերը լվանք, որով հետ է մի օրինակ տվեցի ձեզ, որ ինչպես ես ձեզ արեցի, դուք է նույն ձևով անել միմյանց։ Ահա վասի տիրոշ պատգամը, ասում է, թե ես ձեզ մի օրինակ տվեցի, որ դուք է միմյանց նկատմամբ
Ավակ 5-7 երեկոյան կատարվում է խավարման կարգ, որով վերաբերում է ավակ ուրբաթին, խորհրդանշելով տիրոջ խաշելությունն ու թաղումը։ Արարողության ընթացքում ավետարանական ընթերցումները հիշեցնում են Հիսուսի աղոթքը Գեցսեմենի պարտեզում։ Հիսուսի մատնությունը նրա անարգվել է Պետրոսի ուրանալը։ Գոհար Մովսիսյան, Հարություն Գյոզալյան, Մոլորակ։ Թարգման այս հատվածում Վանաձորում գործող Նորմետ բժշկական կենտրոնի հերթական ակցիայի մանրամասները ներկայացնում է Սարգիս Գոքորյանը։ Հաշվի առնելով մի շարք հետազոտությունների կարևորությունը, Նորմետ բժշկական կենտրոնը կազմակերպել է հերթական ակցիան իր հաճախորդների համար։ Հաճախ մարդիկ ունենալով առողջական խնդիրներ, միջոցների սղությամբ պայմանավորված խուսափում են հետազոտվելուց։ Սա է նաև պատճառը, որ Վանաձորում գործող Նորմետ բժշկական կենտրոնը որոշել է դենսիտոմետրիա կոչվող հետազոտությունը իրականացնել 50% զեղչով։ Հետազոտության մանրամասները և կարևորությունը ներկայացնում է բժշկական կենտրոնի ներզատաբան Ռուզաննա Սիրադեղյանը։ Նորմետ բժշկական կենտրոնի կողմից կազմակերպվում է ակցիա դենսիտոմետրիայի համար աննկատիպ 50% զեղչով։ Վերջին շրջանում ազգաբնակության մեջ լայն տարածում են գտել օսթեոպարոզի հիվանդությունը, ինչն իրենից ներկայացնում է ոսկրային համակարգի հիվանդություն, որն էլ բնութագրվում է միավոր ծավալն ոսկրային մասայի չեցմամբ և ոսկրի փխրունության ավելացմամբ, ինչն էլ կարող է հանգեցնել կոտրվածքների ռիսկի մեծացմամբ։ Այդ իսկ պատճառով շատ կարևոր է վաղ հայտնաբերել և բուժել այս հիվանդությունը, որովհետև ոչ ինֆեկցիոն հիվանդությունների մեջ, սրտանոթային, օնկոլոգիական և շաքարային դիաբետից հետո, օսթեոպարոզը 4-րդ տեղն է զբաղեցնում հաշմանդամության հանգեցնող հիվանդությունների շարքում։ Առաջացման պատճառները շատ են, այդ թվում էնդոկրին համակարգի այնպիսի հիվանդություններ, ինչպիսիք են, օրինակ, շաքարային դիաբետը, Կուշինգի հիվանդությունը, վահանագեղձի և հարմահանագեղձի հիվանդությունները։ Հատուկ տեղ են զբաղեցնում, ուզում եմ հատկապես նշել, հետդաշտոնադադարով և վիտամին D-ի պակասով պայմանավորված վիճակները, որոնք առաջացնում են նյութափոխանակային լուրջ խախտումներ, ինչն էլ պատճառ է հանդիսանում կալցիումի քանակի նվազեցմանը ոսկրերում և օսթեոպարոզի զարգացմանը։ Մեծ է նաև դեղորայքի դերը, հատկապես հորմոնալ պրեպարատների, որոնք հիվանդները ստանում են այս կամ այն հիվանդությունների կապակցությամբ։ Ուզում եմ նշել, որ երբեմն հիվանդները այս նշված դեղորայքը ստանում են մինչև կյանքի վերջ, օրինակ գլյուկոկորտիկոիդներ, թիրոիդ հորմոններ, հակադեպրեսանտներ և այլ։ Նորմետ բժշկական կենտրոնում կատարվում է դենսիտոմետրիա կոչվող հետազոտությունը օստեոսիս գիր ժամանակակից սարքով, որն էլ հնարավորություն է տալիս կարճ ժամանակահատվածում ստանալ պատկերներ ոսկրային համակարգի վերաբերյալ և ճշգրիտ ախտորոշել օսթեոպարոզը։ Յուրաքանչյուր հետազոտությունից առաջ սարքը անցնում է հատուկ դեյլի թեստ, ինչը շատ կարևոր է, և որի օգնությամբ վրիվ ավտոմատ կերպով կատարվում է չափագրում, կալիբրովկա, մարդու նորմալ ոսկրային խտության նմուշի օգնությամբ, որն էլ անհրաժեշտ է յուրաքանչյուր պացիենտի տվյալների ճշգրիտ հաշվարկի և արդյունքների վերլուծության համար։ Այնուհետև հիվանդի տվյալները մուտքագրվում են համակարգչի մեջ, կատարվում է հետազոտությունը, որի ընթացքում ապարատը հնարավորություն է տալիս ճշգրիտ հաշվարկել ոսկրի խտությունը և համեմատել տվյալ սեռի և տարիքային խմբի առողջ մարդկանց ոսկրային խտության ընդհանուր տվյալների հետ։ Ուզում եմ նշել, որ հետազոտության ընթացքում բժիշկը միջամտություն չի իրականացնում և ամբողջը կատարվում է ավտոմատ կերպով։ Պատասխանը տրվում է հաշված րոպեների ընթացքում, որն ընդգրկում է գունային գրաֆիկա և տոկոսային հաշվարկ, այսպիսով բացահայտելով դիֆիցիտ կամ ավելցուկ։ Նմանատիպ ամբողջական պատասխանը մաչելի դառնում թե պացիենտի և թե բժշկի համար արդյունքների վերլուծության հարցում։ Ուզում եմ նշել, որ դենսիտոմետրիան ողջ աշխարհում ընդունված է և ունի մեծ կիրառություն, ցավոք սրտի լինելով թանկարժեք, հասանելի չի ազգաբնության լայն խավին։ Նկատի ունենալով այս ամենը, Նորմետ բժշկական կենտրոնը կազմակերպում է ակցիան, աննախադեպ ակցիան 50% զեղչ դենսիտոմետրիայի համար։ Ցանկացողները կարող են դիմել Նորմետ բժշկական կենտրոն, կոչ եմ անում հատկապես հետ դաշտանադադարում գտնվող կանանց, թիրոիդ պրեպարատներ, գլյուկոկորտիկոիդներ, ինչպես արդեն նշեցի, ստացող մարդկանց, որովհետև շատ ժամանակ իրենք էլ չեն պատկերացնում և չգիտեն, որ իրականում բավականին լուրջ խնդիր ունեն։ Եվ արդեն, երբ որ կոտրվածքներ են ունենում, այդ ժամանակ պարզում է, որ ունեն լուրջ խնդիր։ Այդ իսկ պատճառով կանխարգելել է ավելի ճիշտը և ավելի էժան, քան թե հետագայում բուժելը։ Կոչ եմ անում ևս մի անգամ եղեք զգոն, հետևեք ձեր առողջությանը և անցեք այս հետազոտությանը։ Այլ մանրամասների ծանոթանալու համար անհրաժեշտ է այցելել Նորմետ բժշկական կենտրոն կամ հերթագրվելու համար զանգահարել 0322-24990 հեռախոսահամարով։
Հանրապետության նախագահի դրամաշնորհի շրջանակներում այս տարի ևս Վանաձորում անցկացվեց նախադպրոցական ուսումնական հաստատությունների Սպորտլանդիայի քաղաքային փուլը։ Սպորտլանդիայի բոլոր մանրամասները Հերմինե Յավրյանից։ Վանաձորում անցկացվեց Սպորտլանդիա մարզական միջոցառման առաջին այն է քաղաքային փուլը, որին մասնակցության հայտ էին ներկայացրել 9 նախադպրոցական ուսումնական հաստատություններ։ Յուրաքանչյուր հաստատությունից մրցույթին մասնակցում էր 10-ական սան, 5 աղջիկ և 5 տղա։ Կանոնակարգում այս տարի որոշ փոփոխություններ էին իրականացվել։ Վարժությունների բոլոր միավորները հաշվել են ցույց տված ժամանակի արդյունքներով։ Մրցույթն անցկացվում էստաֆետաների միջոցով, դրանց թիվը կրկին 5 էր, սակայն վարժությունների մեջ ևս փոփոխություններ էին մտցվել, մասնավորապես հեծանվային վարժության ներմուծումը։ Ասենք, ոչ նորություն էր երեխաների համար, ոչ բոլոր նույերը ունեն այդ հեծանիվը, և վերջի ամսվա մարզումների ընթացքում է իրաց փորձը ձեռք բերվել։ Բայց ամեն դեպքում հաղթահարվեց փուլը, շնորհավորում են բոլորին մասնակցության համար, սակայն այն որ թվով ավելի շատ նույեր մասնակցեին այս հրաշալի միջոցառման։ Թե մանկապարտեզների սաների և թե նրանց ծնողների ու դաստիարակների շրջանում ոգևորությունը շատ մեծ էր։ Ներկաների խոսքով բոլոր նախադպրոցական հաստատությունները լավ էին պատրաստվել, ինչն էլ ապահովեց բուրըն մրցակցություն։ Արդյունքների ամփոփմամբ երրորդ տեղը գրավեց Վանաձորի երկրորդ նախադպրոցական հաստատությունը, երկրորդ տեղը երրորդ նուհը, իսկ առաջին պատվավոր հորիզոնականը զբաղեցրեց Վանաձորի 31-րդ նուհը։ Արդեն երրորդ տարին է մեր նախակրթարանը սեփականաշնորհել է առաջին պատվավոր տեղը մարզում էլ, և հանրապետական փուլում անցած տարի մենք գրավեցինք երկրորդ տեղը։ Հիմա շատ մեծ ոգևորությամբ պատրաստում ենք, որ մարզային փուլը նույն հաջողությամբ հաղթահարենք և անցնենք հանրապետականի առաջի փուլը գրավելու համար, առաջ տեղը գրավելու համար։ Անցած տարվա բալիկները արդեն դպրոցի առաջի դասանում են սովորում, սրանք մանկապարտեզի ավագ խմբի երեխաներն են։ Մեր քաղաքի թիմերից, մասնակիցներից բոլորից գոհ են։ Ուզում եմ շնորհակալությունս հայտնել բոլոր տնօրեններին, բոլոր մանկավարժական կոլեկտիվին այդ ակտիվ մասնակցության համար։ Հուսով ենք մեր քաղաքի հաղթող թիմը մարզային փուլում ևս հաջողություն կունենա, կմասնակցի հանրապետական փուլին։ Հաղթող և առաջին երյակում հայտնված թիմերի համար բացի գավաթներն ու պատվոգրերը նախատեսվել էին նաև նվերներ, իսկ Սպորտլանդիային մասնակցած բոլոր երեխաները ստացան հավաստագրեր։ Սպորտլանդիայի մարզական փուլը կկազմակերպվի մայիս ամսին։ Հերմինե Յավրյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Ինչ սպասել եղանակից, բոլոր տեղեկություններին ծանոթ է իմ գործընկերուհի Էռնա Անտոնյանը, կարճատև դադարից հետո հետևեք նաև եղանակային կանխատեսումներին։ Իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս և մաղթում հաջողություն։ Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցներն են Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը և Էվա Դենց ստոմատոլոգիական կլինիկան։ Այսօր եղանակի մասին։ Հանրապետության տարածքում ապրիլի 15-ին շրջանների զգալի մասում ժամանակակար ժամանակ սպասվում է անձրև և ամպրոպ։ Առանձին վայրերում հնարավոր է կարկուտ։ Ամպրոպների ժամանակ քամուշ գնացում է կանխատեսվում մինչև 23 մետր վարկյան արագությամբ։ Քամին հրաֆարեմտյան շրջաններում մինչև 8 մետր վարկյան արագությամբ կլինի, օդի ջերմաստիճանը 15-ին էապես չի փոխվի։ Դաշիրում գիշերը կանխատեսվում է 5 ցերեկը մինչև 12 աստիճան տաքություն, հնարավոր են տեղումներ անձրևի տեսքով։ Ալավերդիում գիշերը սպասվում է 8 աստիճան տաքություն, Սնդիկի Սյունն առավոտյան ժամերին կգրանցի 14 աստիճան տաք։ Սպիտակում գիշերը կանխատեսվում է 6 ցերեկը մինչև 13 աստիճան տաքություն, այստեղ օդի ջերմաստիճանը կնվազի 3 աստիճանով։ Ստեփանավանում գիշերը սպասվում է 10 ցերեկը մինչև 14 աստիճան տաքություն, հնարավոր են տեղումներ անձրևի տեսքով։ Մարզկենտրոնում գիշերը կդիտվի 8 աստիճան տաքություն, Սնդիկի Սյունն առավոտյան ժամերին կգրանցի 15 աստիճան տաք։ Վանաձորում ևս ժամանակ առ ժամանակ տեղումներ են կանխատեսվում անձրևի տեսքով։ Երևանում ապրիլի 15-ին ժամանակ առ ժամանակ սպասվում է անձրև և ամպրոպ, հնարավոր է քամուշ գնացում մինչև 20 մետր վարկյան արագությամբ։ Գիշերն այստեղ կանխատեսվում է 10 ցերեկը մինչև 17 աստիճան տաքություն։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ Հայաստանի Հանրապետության տարածքում բոլոր ավտոճանապարհներն անցանելի են։ M4 ավտոճանապարհի Չայնիի Վոլորաններ կոչվող հատվածում առկա է մառախուղ։ Վրաստանի արտակարգ իրավիճակների դեպարտամենտից ստացված տեղեկատվության համաձայն Ստեփան Ցմինդալարս ավտոճանապարհը բաց է բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար, բացի բեռնատարներից։ Եղանակի մասին այսօր այսքանը, ժպտացեք հաճախ, ցտեսություն։